Ոչինչ սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ չփումն է։ Դե ինչ, նախ սկսենք դարձյալ ես հանրապետական եւ ՀՅԴ երիտեվերի ներկայացուցիչների բողոքի ակցիայից, անհիմն ընդվորում եւ մանիպուլատիվ, որոնք առաջնորդում էր Մամիջանյանը և այլոք, և կանդրադառնանք ընդհանուր թեմաներին, որպեսզի ավելի ըմբռնելի լինի, թե ինչի շուրջ են սրանք մանիպուլացնում։ Ուրեմն, ես հիմա մի օրինակ կբերեմ, երեք Facebook-յան եթեր ունեցել եմ, ճիշտ ասած, հետո ջնջեցի ամեն դեպքում, ջնջեցի այլ բանի համար, որովհետև վերջնամասում մի բանից էի խոսում, որը որ առանձին հաղորդումով կուզենամ ներկայացնել, դա էր պատճառը, որ որոշեցի անեմ ու հիմա կանդրադառնամ այդ թեմային։ Հիմա մի անձից խոսամ, մի երիտասարդից, ես չգիտեմ ինչքանով է նորմալ հեռուստատեսությամբ նրա անունը այսպես անգամ թեկուզ հակագովազդը, քանի որ նույնպես գովազդ է, կստացվի, որ ես նրան հակագովազդով գովազդում եմ, բայց ես երևույթին եմ ուզում անդրադառնամ, որովհետև այդպես մտածողները այնտեղ այդպես են մտածում։ Ուրեմն մի երիտասարդ woman, ով ներկայացավ Տիգրան Վարդանյան, դեռ դեղնակտուց ամբողջովին քաղաքական դաշտում, ես ինչու եմ այսպես խոսում, անձիդ մասին չեմ խոսում, անձով քեզ չեմ ճանաչում, բայց քանի որ դու ներկայացել ես ՀՀԿ խորհրդի անդամ, այսքան քաղաքական դաշտում ես, ես որպես քո քաղաքական գործունեությունն եմ հիմա ներկայացնելու, եթե դա քաղաքական է, կամ ձեր քաղաքական վերնախավի դաստիարակությունն է արձես։ Ուրեմն Տիգրան Վարդանյան, այս Տիգրան Վարդանյանը անում է այսպիսի արտահայտություն, ասում է, այնտեղ խոսքի մեջ արդեն բաժանարար գծեր ա դնում, թե ով ա ՀՀ իրական քաղաքացի, ով ոչ, 1 րոպե 14 վայրկյան ելույթն ա, և իրական քաղաքացիները այսպես, անիրական քաղաքացիները այսպես։ Ուրեմն լսի երիտասարդ, դու շատ փոքր ես որակումներ տալու, թե ով ա իրական, ով անիրականը։ Ճիշտ հակառակ, ձեր քաղաքական ուժերի ներկայացուցիչների իրական քաղաքացի լինելն է շատ մեծ հարցականի տակ, որովհետև ինչպես որ ձեր քաղաքական գործիչները 20 տարի ստով ու կեղծիքով կառավարել են, զավթած կառավարել են այս երկիրը, այսօր էլ շարունակում են ստով ու կեղծիքով զավթած պայել ընդդիմադիրների աթոռները ու իրենց ցույց տալ իբրև ընդդիմադիր, դրանով իրենց գործունեությամբ, կեղծ ընդդիմադիր գործունեությամբ առավել Հայաստանին վնասներ պատճառելով, և հենց այն առաջնորդը ձեր միջի, Մամիջանյանը, որ այնտեղ էր, դա այն մարդն է, կամ ձերը այն քաղաքական ուժերն են, ովքեր որ ԵԽԽՎ-ում քվյարկեցին թուրք-ադրբեջանական տանդեմի օկտին իրենց հետ ձեռք բռնած։ Եվ եթե կրկնում եմ, այս ամեն ինչում եթե իհարկե կարողանում եք հարցադրումներ ներկայացնել ու իրենք արդարացնում են իրենց քաղաքական գործունեությունը, ուրեմն պարտադրեք թող հանրային ձևով դեռ լուսաբանեմ, տեսնենք այդ ինչ էր, որ կարա արդարացնի։ Այո, ձեզ կարող են խաբել, ասել, հա դե գիտեք, քաղաքականության մեջ այսպես այնպես, այդպես են դաստիարակել, հետագայում դուք էլ եք այդպես լինելու, այդպիսին լինելու, պարոնայք երիտասարդներ, ինչ անիրական, դու ում ես համարում անիրական, ինչ նման կա բնակչության 50%-ին, դու ով ես, դու ինչ ընտանիքից ծերված ես, որ որոշել ես բարձրախոսի մոտ կանգնել ու նմանատիպ արտահայտություններ անել, իսկ եթե 50%-ի մեջ գիտես ինչքան ծնողներ կան, ընդհանրապես հիմա ես այդ որ խոսում եք հայրենասիրական ճառերի մեջ, հիմա ես ձեզ ասեմ հետևյալը, դաշնակցականների քաղաքական կնքահայր Ռոբերտը Քոչարյանն ասում է հայրենասիրությունը քյարթու բան է, հիմա դուք այդտեղ բոլորով քյարթուներով եք, բայց ինչի՞ մի հատ չեք
զենտալս, ասեք ընկեր ջան, ես ինչ ես խոսում։ Կամ երբ որ Սերժ Սարգսյան ֆուտբոլային դիվանագիտություններ ձեռնարկում, դաշնակներով հանրապետականների դեմ ինչ որ սենց բողոքներ էիք անում, հիմա երկուսով միացել եք, ես ինչ, սա անվանվում է մեիմունություն, քաղաքական մեիմունություն, կապիկություն։ Եվ դուք ցավոք սրտի դեռևս երիտասարդ մասնակիցն եք այդ կապիկությունների։ Ու եթե հանկարծ կորոշեք վիրավորվել, նեղ սրտվել, վերհիշեք ձեր արած արտահայտությունը։ Հիմա Հայաստանի ճակատագրով հատուկ մտածողներին եմ ասում, այդտեղ ներկա, որ կարծում են Հայաստանի ճակատագրով այդտեղ ներկա լինելով կարելի է ցուցադրել, որ մտածում են։ Հիմա ձեզ ասեմ հետևյալը, երբ որ արտահայտություններ եք անում թիմային, բա որ մի հատ էլ թիմ դուրս գա, ինքն էլ արտահայտություններ անի փողոցում, հետո ոնց չլինի, կլինեն բախումներ, ճիշտ է։ Բախումների արդյունքում այդ մի կաթիլ մեղրը կզարգանա, կդառնա քաղաքացիական լուրջ պառակտում ու լուրջ բախումներ։ Կարող եք ասել, էս ամեն ինչի մեջ ով է օգուտ քաղելու։ Գուցե մեր թշնամիները, առավել ևս աշխարհաքաղաքական այս բարդ իրադարձության մեջ, պիտի թողնի ղեկավարությունը ամեն բան ու զբաղվի այս բախումներով։ Այսքան հեռուն փորձել եք մտածել, թե ձեզ թվում է, որ քանի դեռ դուրս չենք եկել տաներից, որպեսզի բոլորիդ քշենք այդտեղից, ուրեմն այնպես կարող է ինչ-որ թույլ ենք զգում մեզ կամ վախենում ենք։ Ոչ, ուղղակի մենք ձեզանից շատ ենք մտածում այս երկրի ապագայի մասին, որովհետև մի քանի քայլ ավել ենք տեսնում։ Բայց եթե ձեզանից որևից է մեկը դարձյալ կփորձի խառնել ժողովրդին քաղաքական ներկայացուցիչների հետ, ու հին ձեռագրով, ոնց որ հունիսի 20-ի ընտրություններին ընդառաջ էիք արտահայտություններ անում, ժեխեր, չգիտեմ ինչեր, հանկարծ փորձեք ևս մեկ նմանատիպ հայտարարությունով, ձեզանից որևից է մեկը փորձի, հավատացած եղեք ժողովրդով, կանենք այդ ստորագրահավաքը, ու երկու քաղաքական թիմերիդ էլ, թիմերի գործողությունն էլ այնպես կսահմանափակենք Հայաստանում, որ դուք ինքներդ ձեզ Հայաստանում օտար կզգաք։ Ժողովուրդը կարող է դա անել, չփորձեք այսուհետ ժողովրդին վիրավորել։ Մենք առանց բախումների կարող ենք ձեր ոտքը այստեղից կտրել տանք, լավ իմացեք։ Կոնկրետ քաղաքական այրերի հետ ունեք հակասություններ, գնացեք ոնց ուզում եք լուծեք, հանրությանը չփորձեք վիրավորել։ Այլևս այդ քո ասած տղա անիրական քաղաքացիներն են, է աշխատավարձ տալիս այն քո առաջ ռուպրով կանգնած երևույթին, թրքամետ երևույթին, այդ անիրական քաղաքացիները։ Եվ եթե շատ եք ցանկանում, սկզբի համար ընդհանրապես կարգելափակի այդ նույն քաղաքացին, այդ աշխատավարձի աղբյուրը։ Հավատացեք, շատ շատ ստորագրողներ կլինեն նման որոշման տակ մեր քաղաքացիներից, առանց տանից դուրս գալու այդ հարցերը կլուծենք։ Կամ կսովորեք հարգել այս ժողովրդին, կամ կսովորեք ընդհանրապես հանրությանը չվիրավորել, կամ հանրությունը կզբաղվի ձեզանով։ Ու եթե առայժմ փորձում է հանրությունը մի կերպ զսպել իրեն, դա միայն հենց են քաղաքական գործիչների շնորհիվա, որոնց մասին դուք խոսում եք այդտեղ։ Վստահեք, որ հաստատ հետո լացակումած չեք ընկնելու այստեղ, այնտեղ գոռեք, որ վայ քաղաքական հետապնդում է։
Ժողովուրդը ձեզ քաղաքական հետապնդման չի ենթարկի, է, ժողովուրդը զուտ կինքնա մաքրվի ձեր նման երևույթներից։ Եվ դա այդ անվանումը կունենա, ինքնա մաքրման պրոցես։ Քանի ունեք հնարավորություն քաղաքական հայտով, քաղաքական լծակներով հանդերս գալու, աշխատեք այդ շրջանակներում, ձեզ ոչ ոք իրավունք չի տվել, թույլ չի տվել, որպեսզի դուք դուրս գաք փողոցները ու ժողովրդին աջուձախ վիրավորեք։ Սրանց նայելը։ Այ քաղաքական պամպերսակիրներ, տակ դիրակիրներ ավելի շուտ։ Ձեր երկու քաղաքական ուժերը ընտրություններից հետո 8 ամիս ասելիք ունեին, այն որ Մամի ջանյան, այդ որ ասում ես միկրոֆոն փակողա թող գնա թուրքի միկրոֆոնը փակի, թուրքով ես ստեղ վախացնում մարդկանց, քաղաքական դաշնակիցներովդ ես վախացնում Հայաստանի կենտրոնում, 8 ամիս, բա փակ, մի փակող էլ դու ես, բա դու ով ես, քաղաքական գործիչ ես, ամսական աշխատավարձդ էլ ստանում ես։ Սա ես քեզ եմ ասում նկատի ունենալով այդ երկու ընդդիմադիր խմբակցություններին, ընդդիմադիր կոչեցյալ խմբակցություններին, մի միկրոֆոն փակող էլ դուք եք, բա այդ 8 ամիս միջազգային ատյաններում ինչի չէիք երևում, այնտեղ միկրոֆոն փակելու խնդիր չկար, թե նպատակահարմարություն չկար թուրքո-ադրբեջանցի եղբայրների առաջնահարնելու, որովհետև դա ձեզ քաղաքականապես ձեր կուսակցություններին ձեռնտու էր, հա՞, միջազգային ատյաններում իշխանություններն են միայն հարց լուծողը։ 8 ամիս ձեզանից ոչ ոք ներկա չի գտնվել ոչ մի միջազգային վեաժողովի ու չգիտեմ ինչերի։ Նոր մի ամիս էր որոշել էի գնայիք, այն էլ խնդրեմ տեսանք գնալու արդյունքը, առաջին գնալուն հետ միանգամից թուրքերի ու ադրբեջանցիների հետ դեմքը վիարկեցիք հայամետ գործ բանին, ծրագրին։ Դուք եք խոսում միկրոֆոն փակելուց, թե ձեր կարծիքով երկրի ղեկավար մի հոգին ա փակողն ու բացողը, հիմի որ կրակոցներն ու պատերազմը հանկարծ վերսկսի, մի հատ էլ մեղադրելու եք, ասեք դե թող գնան լրացնեն հրանոթները, թե գուցե մասնակից էլ լինեք, պարոնայք երիտասարդներ, ձեզանից ոչ ոք ընկեր չի կորցրել այս պատերազմում ու ձեր մեջ հարցեր չեն առաջացել, այդ ոնց եղավ, որ այսպես եղավ։ Թե տարիքում դեռ չէիք ծնվել, ուրեմն տեղյակ չեք, ուրեմն կարելի է ինչպես ուզեք, այդպես մտածեք։ Ես էլ Լենինի թվին ծնված չեմ եղել, բայց Լենինի ամբողջ չարիքը հիանալի ուսումնասիրել ու գիտակցում եմ։ Բա ուսումնասիրեք, գիտակցեք, ինչի մասին ա խոսքը, եթե իհարկե դեռ ծնված չեք, բայց ծնված եք եղել։ Թե ձեր ընտանիքներում փայաբաժիններ եղել են, գործերները լավ է եղել, կրկնում եմ, դուք կարող եք քաղաքական հայտարարություններով հանդես գալ, բայց մյուս անգամ չփորձեք, չհամարձակվեք ժողովրդի անունը շրջանառության մեջ դնել, այն էլ բացասական միտումով, այն էլ անարգելով։ Տգետներին նայ դու, հիմա անցնենք մանիպուլյացիաներին,
ՖԻՊ փաստերի ստուգման հարթակ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյան նորերս կայացած Անտալիայի դիվանագիտական ֆորումի ընթացքում հարցազրույց էր տվել թուրքական պետական Անադոլու լրատվական գործակալությանը, հայտարարելով, որ Հայաստանի բնակչությունը ընդհանուր առմամբ ցանկանում է կարգավորել հարաբերությունները Թուրքիայի հետ։ Դա արտացոլված է նաև հասարակական կարծիքի վերաբերյալ հարցումներում։ Իհարկե, և հայկական, և թուրքական հասարակություններում կան խմբեր, որոնք, այսպես ասեմ, թերահավատորերն են վերաբերում այս գործընթացին, հայտարարել էր Արարատ Միրզոյանը։ Հիմա, որպեսի չլինեն մանիպուլյացիաներ, ասեմ, ցանկանալ ասվածը կապ չունի այնպես մի ուրախությամբ ընդունել, գոյություն ունեն պետական շահեր, անկախ նրանից մեզ համար դա ինչ իրավիճակ է զգացմունքային, որովհետև պետությունը չեն կառավարում միայն զգացմունքներով, զգացմունքներից հատկապես միայն սերն է հարկավոր լինում պետություն կառավարելուց, մնացածը կառավարում են սառը գլխով ու պետական շահ հասկացողությունը հաշվի առնելով, ինչը որ ոտնատակատարված եղել հատկապես ձեր երկու կուսակցությունների կողմից տասնամյակներով և կասկածելի դաշնակցական կուսակցական ներկայացուցիչներով, ով զենքով մտել էր ազգային ժողովի շենք։ Ու բանակ ստեղծող էր գնդակահարում։ Միրզոյանի պնդումը, սակայն, միանշանակ չի ընդունվել ՀՀԿ-ական ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Հայկ Մամիջանյանը, ինչպես նաև սոցիալական ցանցերի որոշ օգտատերեր պնդում են, թե Միրզոյանը մանիպուլացրել է հանրային կարծիքի արդյունքների արդյունքները և որ Հայաստանի բնակչությունը դեմ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը։ Այդ հասարակական կարծիքը կառավարական դաչաներում եք հաշվել, մեր երկրում միայն այդտեղի բնակիչներն են Թուրքի գիրկը վազելուն կողմ, հասարակության 68-ից 90%-ը համարում է Թուրքիան սպառնալիք, ըստ ոլորտի տնտեսական քաղաքական անվտանգային, և միայն 5%-ն է համարում, որ անհրաժեշտ է առաջնահերթ հենց այդ երկրի հետ բարելավել հարաբերությունները, գրել էր Մամիջանյանը։ Հա, կառավարական դաչաներում են որոշել, բա դուք որտեղ էիք որոշում, կառավարական նկուղներում, ձեր որոշումները որտեղ էիք կայացնում, ամեն մեկը խոսում է իր փչացվածության աստիճանով, դուք ներկայացնում եք, որ այո, նմանատիպ որոշումները փաստորեն ժամանակին դաչաներում են որոշած եղել։ Մամիջանյանի գրառումը տարածել էին մի շարք լրատվականներ, այդ թվում News AM-ը, Past Info AM-ը, Առավոտ AM-ը և այլք, որպես ապացույց Մամիջանյանն օրինակ է բերում միջազգային հանրապետական ինստիտուտի հունվարի 31-ին հրապարակած հարցման արդյունքները, ամենայն հավականությամբ Արարատ Միրզոյանի հայտարարության հիմքում ևս նույն սոցհարցումներ։ Փաստերի ստուգման հարթակը որոշեց ուսումնասիրել հարցումը և դրա վերաբերյալ իրարամերժ մեկնաբանությունների ճշմարտացիությունը։ Արարատ Միրզոյան ասել է սա, դուք մանիպուլյատիվ կերպով, ռուպորով հրապարակում ասում էիք այլ բան։ Հիմա տեսնենք, նույն հարցումների մասին ենք, չէ՞ խոսում։ Ինչ են ցույց տալիս հարցման արդյունքները։ Միջազգային հանրապետական ինստիտուտի իրականացրած հարցմանը մասնակցել էին 1512 չափահաս անձ։ Հարցման սխալանքը կազմում է ոչ ավել, քան 2.5%։ Սա բարձր ցուցանիշը, լավ ցուցանիշը։ Հայաստանի արտաքին և ներքին քաղաքական կյանքին վերաբերող մի շարք հարցերից որոշները վերաբերում էին Հայաստան-Թուրքիա հարաբերություններին և Թուրքիայի Հայաստանի համար սպառնալիք լինել չլինելուն։ Ըստ այդմ, հարցվածների միայն 5%-ն է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը առաջնահերթություն համարում, ոչ թե 5%-ն միայն կողմ, ինչպես մեկնաբանում է Մամիջանյանը հայերեն լեզվից անկարող, ընկալելու այդ խնդիրներ ունեցող, այլ միայն 5%-ն է հարաբերությունների կարգավորումը առաջնահերթություն համարում։
Հարցվածների 73%-ը համաձայն կամ որոշապով համաձայն է, որ պետք է Հայաստանը երկխոսություն սկսի Թուրքիայի հետ և կարգավորի երկկողմ հարաբերությունները առաջ քաշելով Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության հետագա ճանաչման օրակարգը. 73%-ը Մամիջանյան. Իսկ հարցվածների 70%-ը համաձայն կամ որոշչապով համաձայն է, որ երկխոսություն սկսվի Հայաստանի առաջ քաշած նախապայմաններով, սա էլ այլ հարցման մեջ պարունակած այլ մի հարցադրում է։ Օրինակ, որ Թուրքիան Լեռնային Ղարաբաղի խաղաղ կարգավորման գործընթացին չխոչընդոտի։ Արադ Միրզոյանի պնդմանը հակափաստարկ ներկայացնողները ուշադրություն են հրավիրում հարցման մյուս հատվածին, որտեղ հարցվածների բացարձակ մեծամասնությունը 70-ից 90%-ը կարծում է, որ Թուրքիան է Հայաստանի համար հիմնական տնտեսական, քաղաքական և անվտանգային սպառնալիքը։ Այո, ես ինքս այդպես եմ կարծում։ 70-ից 90%-ը այդ հարցադրմանն այդպես պատասխանել, ոչ թե այն հարցադրմանը, որին Արադ Միրզոյանը պատասխանել է հստակ, Մամիջանյան։ Այս նկատառումը, սակայն, չի բացառում կարգավորումը կամ ժողովրդի վերաբերմունքը կարգավորման գործընթացին, ինչն էլ ըստ էության արտացոլված է վերևում մեջբերված տվյալներում։ Հետևաբար պնդումը, թե Հայաստանի բնակչության մեծամասնությունը դեմ է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, մանիպուլյատիվ է, Մամիջանյան հայք և երիտասարդներ, ՀՀԿ-ական խորհրդի անդամներ։ Նշենք նաև, որ հարցվածների 35%-ը կարծում է, որ Թուրքիայի հետ տրանսպորտային ուղիների բացումը դրական ազդեցություն կունենա Հայաստանի տնտեսության վրա, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման Հայաստանի բնակչությանը դրական արտահայտվել է նաև նախկինում իրականացված հարցումներում։ Այսպես, հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնը ՀՌԿԿ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ լայնածավալ հետազոտություններ հրապարակել դեռևս 15 թվականին, որտեղ հարցվածների 51%-ը դրական էր վերաբերվում հայ-թուրքական սահմանների վերաբացման հեռանկարին, իսկ 46%-ը բացասական վերաբերմունք ուներ գործընթացի կասեցմանը։ Դա դար մեր եթերում։ Եվ պարոն Հայկ Մամիջանյան, ինչ կասեք, թե արդեն մոռացաք ինչի մասին էինք խոսում։ Ես հասկանում եմ, մինչև տողը սկսում ենք կարդալ, երկրորդ տողը սկսում ենք կարդալ, վերևինը դուք մոռանում եք։ Մինին մի հատ խոսք կար, չէ՞, արցախյան բարբարով, ասում է, երեխան սվորում, սվորում է, կյամա դշկոլի դրանը մորանում է։ Ինչպես որ կեղծիքով կառավարել եք, զավթել ու կառավարել եք Հայաստանի իշխանություն եք եղել, այդպես կեղծիքով էլ այսօր փողոցներում եք հայտնված և զզվացնում եք արդեն մարդկանց։ Արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպումներ են տեղի ունենում։ Խորհրդարանական ուժերի հետ հանդիպումների մասին մի քանի անգամ բարձրաձայնվեց, փակ հանդիպում էիք ուզում, առաջարկվեց փակ հանդիպում, հետո ասացիք չէ, թող բաց լինի, բայց մենք պիտի տանք այնպիսի հարցեր, որ ասենք, չգիտեմ, անվտանգային հարցեր կարողա դրանք լինեին։ Ես մի բան գիտեմ, եթե նախորդ 3 նախագահները, հա, ես Արմենին Սարգսյան չեմ ուզում այստեղ ներառեմ, նույն պատճառով, ինչպես և Վահագնին Խաչատուրյան, այսինքն, երբ որ պարլամենտական երկր էինք վերածվել, նախագահի գործառույթները մի փոքր պակասել են, ես ուզում եմ նախորդ 3 նախագահներին անդրադառնամ, ովքեր միանձնյա ղեկավարում էին երկիրը։ Եթե իսկապես, էլի, ասենք թե, չգիտեմ, չեմ հավատում, բայց մտահոգ եք եղել և կամ կակ մտահոգ, իմ կարծիքով ճիշտ ժամանակներ ներկայացնել, չգիտեմ, գրության տեսքովա, զանգի տեսքովա, ոնց է, օպերացիվ կապեր հաստատ կլինեն ներհայաստանյան իրականության մեջ, և հրավիրեիք վարչապետին էլ,
Ասեք, եկեք 4-ս եղել ենք երկրի գլուխ եւ կանք երկրի գլուխ։ Եկեք մի հատ հասկանանք մեր երկրին ինչա պետք, թե ներքին, թե արտաքին քաղաքական ու դիվանագիտական դաշտերում։ Եվ մեր գործողությունները այսուհետ թող լինեն միայն քաղաքական եւ ոչ թե անձերի վիրավորանքների եւ հանրության ներվերի հաշվին դիվիդենդներ շահելով։ Առաջարկել եք երբևէ։ Իհարկե ոչ։ Ոչ որովհետեւ դուք ասելիք ու խոսելիք չունեք, ոչ որովհետեւ դուք երկրի պետական շահից դուրս գալով չեք շփվել ոչ մեկի հետ, ձեր գործողությունները այդպեսին չեն եղել։ Ես չգիտեմ ժամկետը լրանալուց հետո ինչպիսին կլինի որակավորումը պաշտոնավարած շրջանի Նիկոլ Փաշինյանի, որովհետև առայժմ ղեկավարումը չենք կարող հիմա գնահատական տալ։ Ժամկետը պիտի լրանա, որպեսզի հետայաս գցենք ու հստակ գնահատական տանք, չէ՞։ Բայց գոնե առայժմ ժողովրդավարական մոտեցումներով փորձ է արվում պետական շահի օգտին ծառայեցնել մեր մտավոր ներուժը։ Մասնակից եք դրան, թե այնքան էլ չեք համարում, որ դուք ունեք մտավոր ներուժ ծառայեցնելու այս երկրին։ Ասեք իմանանք։ Չէ, մենք պատասխանը գիտենք, բայց կուզեինք լսել ձեզանից։ Դուք անգամ հարկ չհամարեցիք դեռ 2021 թվականի հունիսի 18-ին ընտրություններից առաջ վերջին դեբատին մասնակից լինեք հանրության առաջ տետատետ, որովհետև դուք ժողովրդին արհամարել եք միշտ ու բոլոր ժամանակներում։ Ժողովրդը ձեզ համար մսացու է, պատերազմերի ժամանակ մսացու է, ընտրությունից ընտրություն ձայն միայն որոշակի գումարի դիմաց դուք առհամարում եք նրանց ու ժողովրդին առհամարելով խոսել ինչ-որ մտավախություններից, հայրենիքի կորստի, չգիտեմ ինչի, հայ միջայլը ցունեցիները ո՞նց են, հարգանքներս, ողջույններս մեր հայրենակիցներին։ Գոնե տեղյակ եք, որ սրանք ամեն ինչ անում են, որպեսզի այդ տեղով միջանցք լինի։ Հիշում եք, չէ՞, միջանցքի պատմությունները։ Ով էր այդ օրակարգ բերել այդ միջանցք ասվածը, կարող եք հիշել։ Թուրքերն ու սրանք։ Հիմա կա այդ օրակարգում միջանցքը, ձեզ իշխանությունը հույս էր տալիս, ասում էր չի լինելու միջանցք, ոչ մի գնով, երբեք։ Ինչ կասեք, թե արդեն անցավ գնաց, ոչինչ։ Է հա, անցավ, բայց մաղձը մնացել է, տեսնում ենք ձեր պայլաձևից, հարգելիներս։ Լավ կլիներ, որ հիմա միջանց կլիներ, լավ կլիներ, որ Քոչարյանը լիներ նախագահ և Մեղրին չլիներ, Մեղրեցիներ, ինչ կասեք, այդպես էր լինելու, ասեմ ձեզ։ Մենք դա էինք կանխում, անձամբ ես դա էի կանխում ամենատարբեր սոցիալական հարթակներում։ Փորձում էի հասկացնել մեր հայրենակիցներին, կապչունի հենց ունեցի, մյուս վայրերում էլ, որ ընտրությունների արդյունքները բերելու են դրան, եթե հանկարծ այդպես լինի, որովհետև դրա մասին պայմանավորվածություններ կան։ Չեք զգում, որ տպավորությունը, որ սրանք վրազում են, շտապում են շատ, գիտեք ինչի, որովհետև ինչ ծրագրել էին, որպեսի անեն, հետո իրենք հավերժանան, դա տեղի է ունեցել, բայց իրանք չեն հավերժանում։ Եվ վերջին հատվածը վերջնականորեն հայրենիքը միացնել այլ երկրի, այլ պետության, ինչ-որ չի ստացվում առայժմ։ Ինչպես եք։ Չէ, ես կենցաղային հարցերը չեմ ասում, կենցաղային իմաստով ոչ մեկից վիճակն էլ բարվոք չէ։ Ազգային ժողովի Հայաստան դաշինքի պատգամավոր
Վահե Հակոբյանի կնոջ տնօրինությամբ գործող կայքը, սյունեցիները ճանաչում են Վահեին Հակոբյան, չէ՞։ Կնոջ տնօրինությամբ գործող կայքը, խոսքը Պարա TV-ի մասին է, այն սև ֆոնի վրա սպիտակ էսպես տակը գրած Պարա TV, որը ամբողջ այդ ընթացքում միայն բացասականներ սրսկում, իմիջայլոց մեծ մասամբ կեղծ տեղեկություններով, կեղծ ու փնթի իմիջայլոց, որը ցերեկով ու բացահայտորեն լծվել է ադրբեջանական նարատիվները ռասկրուտկա անելու և դրանց վերաբերյալ հանրության տրամադրությունները շոշափելու վտանգավոր գործին։ Սույն կայքը հարցախույզ է իրականացրել մայրաքաղաքում քաղաքացիներին հարցնելով, թե պատրաստ են արդյոք բարեկամություն անել թուրքերի հետ և արդյոք տեսնում են Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Սա ի՞նչ հարցադրում է, սա ի՞նչ հարցադրումներ են Պարա TV-ի։ Բգնեք Բաքվում այդ հարցերը տայք, այնտեղ պատասխաններ կստանայիք, շատ հաճելի, գուցե թե էլ առաջարկեին, ընդ որում շաքարավազը ըստ ցանկության։ Հարցադրման առաջին մասը թուրքերի հետ բարեկամություն անելու մասով կարելի է ողջամիտ հետաքրքրվածություն դիտարկել, հաշվի առնելով հայ ժողովրդի ոչ միանշանակ վերաբերմունքը թուրքերի հանդեպ, չնայած ես ստարան էլ համաձայն չեմ, չի կարելի բարեկամությունը որն է, ոչ իսկով այս ժամանակ կոչարել բարեկամության, կոչը եղել է խաղաղության, այսինքն օրինակ Ֆրանսիան ու Անգլիան 100 տարի պատերազմեն, մի պատերազմը ընդամենը տևել է 100 տարի, դեռ նայեք ինչքան են պատերազմել, այսօր խաղաղ ապրում են, բայց չի նշանակում, որ բարեկամ են իրար համարում։ Ինչ եք անընդհատ մանիպուլացնում խաղաղություն բառը բարեկամություն բառի հետ շփոթում։ Ամեն դեպքում փաստորեն հասել ենք այնտեղ, երբ հայկական լրատվամիջոցը Հայաստանի սրտում, մայրաքաղաքում, հայ հանրությանը հարցնում է հայկական երկրորդ պետության հնարավոր ապագա կարգավիճակի մասին, սակայն ոչ թե Հայաստանի կազմում, այլ Ադրբեջանի։ Սրա համար եմ ասում, գնայք Ադրբեջանում անեք այս հարցումը, Երևանում ինչ եք անում, հետո ինչ եք ցույց տալու, հետո գալու է Մամիջանյանը ռուպորով կանգնի, ասի սենց հարցումներ են կարը, կեղծ նոր կեղծ օրակարգ եք մշակում, ինչ եք անում։ Անկախ այն հանգամանքից, թե ինչպիսի պատասխան են տալիս մեր մայրաքաղաքացիները, բոլորը դեմ են, արձանագրենք նման ձևակերպմամբ հարցադրում անելը ոչ միայն աննորմալ է, այլև ցինիզմի ու անբարոյականության ժանրից, և մի դեպքում նորմալ կհամարվեր, եթե հարցում անող լրագրողն ու լրատվամիջոցը լինեին ադրբեջանցի և ադրբեջանական, այ եթե իրանք լինեին հարցում անողը, դա կհամարվեր նորմալ, կամ եթե դուք լինեիք Ադրբեջանում, դա նույնպես կհամարվեր նորմալ, հասկանում եք։ Հարցումներ իրականացնել ոչ թե Երևանում, այլ Բաքվում։ Պատկերացնելն անգամ դժվար է, թե ինչ մեղմացած տխուր ու ցավակցության արժանի բանի տեղ կունենար այն լրատվամիջոցի ու լրագրողի հետ, որը շրջեր Բաքվի կամ ադրբեջանական որևէ ծայրագավառի փողոցներով ու հանդգներ քաղաքացիներին հարցնել, տեսնում եք արդյոք Ղարաբաղը Հայաստանի կազմում։ Ներողություն, այսքան հասկանում եք, չէ՞, իրանց արածի ցինիզմը որտեղ է հասնում։ Ոնց որ հիմա բան ադրբեջանցի լրագրողը օպերատորի հետ դուրս գա Բաքու ու ադրբեջանցիներին սենց հարց տասի, պատկերացնում եք Արցախը Հայաստանի կազմում, ասենք այս կարգի ցինիզմով են զբաղված։ Նշենք, որ Ազատություն ռադիոկայանի եթերում ԱԺ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր ԱԺ արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Էդուարդ Աղաջանյանը պատասխանելով Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ լրագրողի հարցին նշել էր, որ լղը վերջնական կարգավիճակի հստակեցման նպատակով պետք է վերսկսել բանակցությունները։ Դե այստեղ արդեն բոլորդ գիտեք խոսքը ինչի մասին է։ Ուրեմն
Դաշնակցականներին հատկապես. Ռոբերտը Քոչարյան, այսինքն ձեր քաղաքական խմբի ղեկավարը, ասում էր, որ Արցախը միշտ պետք է լինի միայն Հայաստանի գործընկեր, ուրիշ բան չի կարելի մտածել, այդտեղ կարմիր գիծ է քաշվում. Սրա կողմնակից են եք դուք, որ չի կարելի դիտարկել Արցախը Հայաստանի մաս։ Եվ այդ ասողը ամենացավալին է նա, որտեղ ոչ թե սովորական քաղաքական գործիչը ասում, լավ, դա էլ իրենց քաղաքական գործունեության բանը թող լինի, մոտեցումը, այլ սա ասողը ոչ ավել, ոչ պակաս 10 տարի աշխատել է այդ ուղությամբ։ Դուք հիմա եկել եք այստեղ, ումի՞ց եք ինչ պահանջում, կարող ենք իմանալ։ Այդ դեռ մենք ունենք պահանջներ ձեր հանդեպ, թե հանրապետականներիդ, թե դաշնակցականներիդ, թե մյուս խմբակցությունների, ովքեր միացել են ձեր 17 պլյուսով եկել երկու թիմով նստել եք։ Բայց հարցադրումների պատասխանները որտեղից ենք ստանալու։ Թե պիտի իջնենք ձեր մակարդակին, դուրս գանք փողոց, կանգնենք դեմներդ, ինչ-որ բաներ ասենք։ Ոչ, ուղղակի ժողովուրդը փակել կտա ձեր գործունեությունը, հակապետական համարելով։ Խրկնեք գլուխներդ, հավաքեք։ Այնպես չի, լծակներ չեն կարող գործադրվել ձեր դեմ, հատկապես ձեր դեմ ու հատկապես լուրջ պատճառաբանություններով, որովհետև դուք վիրավորել եք մի ամբողջ ազգի։ Այդ որ այդքան տենց երազանքներով ապրում եք Ռուսաստանին միանալու, հիմա մեծ ցած հարց էլի, այդ որ Ռուսաստանին միանաք, Ռուսաստանի անձնագրով միլիոնով ադրբեջանցիներ ու թուրքեր կան։ Եթե ասենք ուզումը գա Հայաստան, ով ալինելու արգելողը, ասենք թե միութենական երկիր ենք, են մարդնել Ռուսաստանի, ասեմ ավելին, նա կարա և Ռուսաստանի քաղաքացիությունով գա Հայաստանի քաղաքացիություն էլ հանի։ Ո՞վ է այդ ամեն ինչը կարգավորելու, այդ կարգավիճակները ո՞նց է որոշվելու, մետ ասեք իմանանք, հիմի ո՞վ է ադրբեջանական նարատիվները այստեղ առաջ քաշողը։ Մենք դեմ չենք մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները հնարավորինս բարձր մակարդակի պահելուն։ Բայց կատեգորիկ դեմ ենք նման արտահայտություններին, նման գործողություններին, որ դառնա մի երկիր։ Ինչի համար պիտի դառնա մի երկիր, սա մեր երկիրն է։ Ու այստեղ տարածել սրանք արևմտամետ են, սրանք ռուսամետ են, սրանք ասիայամետ են, նրանք արաբամետ են, մի արեք, սա մեր Հայաստանն է, որը մետերով չի, նա կարող է բոլորի հետ էլ հարաբերվել։ Թե զարմանում եք, որ դա հնարավոր է, չէ՞ որ դուք ոչ մեկի հետ չեք հարաբերվել, իսկ գուցե հայ-իրանական հարաբերությունների բարելավումն էր ճիշտ ժամանակին, որով ինչ-որտեղ օգտակար եղավ, որպեսզի այդ միջանցքը չիրականանա։ Թե սրա մասին չարժի մտածել, որովհետև ձեռնտու չէ։ 14 թվականից Ղրիմի հարցը կա, Թուրքիան ա մտել մեջ, ասում այնտեղ հնուց թուրքեր են ապրել։ Իսկ հիմա մտավորականներին, պատմաբաններին, իհարկե բոլորը չակերտավոր կերպով վերցրած, հուշեմ, որ Ղրիմում շատ վաղուց ապրել են հայեր։ Գուցե այս մասով փոքրիկ աշխատանքներ տանենք, իմիջալոց այդ հայերն էին, որ 300 տարի առաջ տեղափոխվեցին, տեղահանվեցին և տեղափոխվեցին Դոնի Ռոստովի, այսինքն ժամանակին Նախիջևան Նադանու, Դոնի Նախիջևանի տարածք,
Իրանց գալով դա այդ տարածքը կոչվեց Նախիջևան։ Գուցե հետաքրքրվեք այնտեղի բնիկներն ովքեր են, հին անեցիներ, ովքեր մոտ 1000 տարի առաջ տեղափոխված են եղել Ղրիմ, երբ որ դեռ թուրք բառը գոյություն չուներ։ Ոչինչ չի կարել, որովհետև քաղաքական իմպոտենտներ եք։ Եթերում ազատ շփումներ կհանդիպենք։